շատ կարևոր քաղաք է մեզ համար ու Հայաստանի համար, մեր երկրի երկրորդ քաղաքն է ու նաև սիրելի օր էր, Գյումրու օրն էր, այդ պատճառով որոշեցինք հենց այդ օրն էլ բացել։ Ասացիք, որ մարդիկ հույս են ուզում, հա, ինչու են այսօր մարդիկ հուսահատված եւ ինչ եք դուք առաջարկում նրանց։ Այդ մասին ինձ թվում է հետագայում կներկայացնենք մենք։ Ուղղակի կուզեմ գյումրեցիներին շնորհավորել այսօրվա կապակցությամբ ու ասել, որ քաղաքը գեղեցկանում է, կգեղեցկանա ու Հայաստանի համար կարևոր տուրիստական կենտրոն կդառնա ու նաև մեր երկրի երկրորդ ամենակարևոր կենտրոնը կլինի։ Մենք արդեն տեսանք, որ դուք տարբեր նախագծեր եք իրականացնում Գյումրիում, շարունակական լինելու է եւ արդեն կան պլաններում ուրիշ նախագծեր։ Այս պահին դե վառը Մարեմի շենքի վրա ենք աշխատում, դրանից հետո արդեն մենք կներկայացնենք մյուս ծրագրերը, չէի ուզենա դեռ հիմա ներկայացնել, բայց ընթացքում մի օր մենք ամբողջությամբ կներկայացնենք մեր տեսլականը Գյումրու հետ կապված։ Նաև հայտարարել եք, որ շարժումը պետք է ուղի անցնի, հետո արդեն քաղաքական միավոր ստեղծելու մասին խոսեք։ Երբ է լինելու դա։ Մենք կարծում ենք, որ հունվարին արդեն կարող ենք քաղաքական միավորի մասին պրոցեսները սկսել, իսկ շարժման ուղին մենք հետագայում կներկայացնենք, թե ինչ է կատարվել այս մեկ ամսվա ընթացքում եւ ինչ աշխատանքներ են կատարվել շարժման անդամների եւ հազարավոր կամավորների շնորհիվ մեր երկրում։